Փետրվարի 25-ին Արաբկիր և Քանաքեռ-Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը հետաձգեց Արգիշտի Կիվիրյանի դեմ հարուցված քրեական գործով երկրորդ դատական նիստը։ Գործով տուժող Վահան Վրթանեսյանը ներկայացրել էր դիմում, որում ասվում է, որ նա վատառողջ է և խնդրում է հետաձգել նիստը։ Խնդիրը ինչու՞մն է կանում։ Իրանք հավանաբար ինչ-որ սցենար չեն հասցրել գծել։ Մեր կողմը անսած դատական նիստին պահանջել է, որ ոստիկանության ավտոմեքենայում գտնվող 3 ոստիկանները, որոնք ինձնից բացի գտնվել են այդ ոստիկանության ավտոմեքենայում, այսինքն բոլոր անձինք, հարցաքննվեն նույն օրը, այսինքն որպեսզի իրանք չհասցնեն ինչ-որ սցենարներ գծել, որովհետև նույն նախաքննության ժամանակ այդ ոստիկանները տվել են հակասական ցուցմունքներ, այսինքն չեն կարողացել անգիր սովորել, այսպես ասած, իրանց հեքիաթները։ Հիմա, քանի որ հավանաբար իրանց մոտ կա ինչ-որ վախ, այդ իսկ պատճառով իրանք փորձում են գտնել ինչ-որ ելք։ Կիվիրյանը մեղադրվում է 2013 թվականի օգոստոսի 24-ին Կոմիտաս 5 հասցեում տեղի ունեցած բողոքի ակցիայի ժամանակ բերման ենթարկվելիս ոստիկանի նկատմամբ բռնություն գործադրելու մեջ։ Դատական գործը հարուցվել է ոստիկանության ծառայող Երևան քաղաքի պետական պահպանության ծառայության գնդում հրամանատար Վահան Վրթանեսյանի հաղորդման հիման վրա։ Ըստ նրա, Կիվիրյանը հարվածներ է հասցրել իրեն, ապա զբաղվել ինքնավնասմամբ, գլուխը հարվածելով ոստիկանական ավտոմեքենայի դռանը։ Փետրվարի 3-ին մեկ այլ գործով Երևանի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը բավարարել էր Կիվիրյանի դիմումը և վերացրել հատուկ քնչական ծառայության որոշումը, որի հիմքով քրեական հետապնդում չէր իրականացվել Կիվիրյանի նկատմամբ բռնություն գործադրած ոստիկանների դեմ։ Կիվիրյանը բողոքարկել էր 2013 թվականի օգոստոսի 1-ին Երևանի քաղաքապետարանի մոտից իրեն բերման ենթարկելիս ոստիկանների կիրառած բռնությունների համար քրեական հենտապնդումը չիրականացնելու որոշումը։ Ինչ եք անում, մի րոպե